Որոշում ապրոնոմ միջոցի հարցը քննության առնելու մասին հրապարակում է որոշման ներածական ներդրողի մասին։ 26 հունվարի 2022 թվականի կարագորիս։ Սյունիքի մարզին կանրավարսին առաջացելի դատարանը։ Նախագահության դատավոր Բաշյան, քաղաքացիական Կարապետյանի, մասնակցության դատախազ Երևանի, Մեղադրել Մինասյանի, Պաշտպան Պողոսյանի, Գորիս քաղաքում, դրապաս դատական իսկում, քննության առնելով թիվ ՍԴ 3, 00005, 0122, դրական գործող Մեղադրել, Աշոտ Հրանտի Մինասյանի, նկատմամբ ընտրված խախտումը միջոցը անփոփոխ թողնելու, փոփոխելու կամ վերացնելու հարցը, որոշեց ՀԻՎՍԴ 3-0009-0122 կրեական գործող Մեղադրել, Աշոտ Հրանտի Մինասյանի նկատմամբ ընտրված խախտումը միջոցը կալանավորումը, փոփոխել, և նրա նկատմամբ որպես կապակցված խախտումը միջոցը կիրառել, չեռանալու մասին ստորագրություն և վերաբերյալ։ Որոշման պատճենը տրամադրել Մեղադրյանին, Պաշտպանին, ՀՀ, ԱՆ, համապատասխան քրեակատարողական հիմնարկին և դատախազին։ Որոշում ծավալ բողոքատվել Հայաստան Հանրապետության վերաքննիչ քրեական դատարան ստանալու պահից 10 օրյա ժամկետում։ Դատավոր Բաշյան։